Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մի շարք զանգվածային լրատվության միջոցներով հրապարակումներ են կատարվել այն մասին, որ 2010 թվականին ծնված տղայի մայրը ահազանգել է այն մասին, որ իր որդու նկատմամբ կատարվել են սեքսուալ բնույթի բռնի գործողություններ, այդ կապակցությամբ տեղեկացնում ենք, որ 2019 թվականի դեկտեմբերի 30-ին ՀՀ քաղաքացուին ոստիկանության քանաքեռ զեյթունի բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ իր 9-ամյա որդու նկատմամբ կատարվել են սեքսուալ բնույթի բռնի գործողություններ իրենց բնակարանն են Ջասենյակում, ինչպես նաև շենքի բակում Mercedes Magnish-ի ավտոմեքենայի սրահում։ Դեպքի հարթիվ 2020 թվականի հունվարի 14-ին ոստիկանության քանաքեռ զեյթունի բաժնում ՀՀ քրեական օրենսգրքի 139-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով հարուցվել է քրեական գործ, որը 2020 թվականի հունվարի 15-ին ստացվել է ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության քանաքեռ զեյթուն վարչական շրջանի քնչական բաժնում։ Նախաքննության ընթացքում երեխան ճանաչվել է տուժող, իսկ երեխայի մայրը ճանաչվել է տուժողի օրինական ներկայացուցիչ։ Երեխան հարցակնվել է օրինական ներկայացուցիչի, փաստաբանի և մանկավարժի մասնակցությամբ։ Երեխան հայտնել է, որ իր նկատմամբ իրենց բնակարանում կատարված բռնությանը ականատես է եղել իր տատիկը, ում հետ նշված անձիկ ունեցել են սեռական հարաբերություն։ Նախաքննության ընթացքում կատարվել են անհետաձգելի քնչական և դատավարական գործողություններ, հարցակնվել են մի շարք անձինք, նշանակվել են փորձաքննություններ, կատարվել են հարցումներ, երեխայի մասնակցությամբ կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում երեխան մատնանշել է իրենց բնակարանի Ննջասենյակը, որտեղ իր նկատմամբ գործադրվել է սեքսուալ բնույթի բռնի գործողություններ, ինչպես նաև շենքի բակը, որտեղ կայանված է եղել այն Mercedes Magnish-ի ավտոմեքենան, որի սրահում երեխան ենթարկվել է սեռական բռնության։ Շող երեխայի մարմնական վնասվածքների առկայությունը բնույթի և ծանրության աստիճանը որոշելու համար նշանակվել է դատապաշտական փորձաքննություն, որի եզրակացությունը արդեն իսկ ստացվել է։ Հանձնարարություններ են տվել ոստիկանության քանաքեռ զեյթունի բաժնին Mercedes Magnish-ի ավտոմեքենան հայտնաբերելու և քննությանը ներկայացնելու ուղղությամբ։ Որպես վկա հարցակվել է երեխայի տատիկը, ով հերքել է երեխայի կողմից հայտնած տեղեկատվությունը։ Հայտնում ենք նաև, որ նույն երեխայի նկատմամբ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու դեպքի հարթիվ հարուցված քրեական գործ քննվել է նաև 2017 թվականին, որի ընթացքում տևական ժամանակ նախաքննական մարմնի կողմից կատարվել են քնչական գործողություններ։ Նշված քրեական գործը 2019 թվականին կարճվել է։